Ողջույն, այսօր կարևորը նախագահն է, հատկապես կարևոր իմանալ, թե ինչ իրավասություններ ունի երկրի նախագահը։ Վրաստանի Հանրապետության համաձայն նախագահը պետության գլուխն է, երկրի միասության և ազգային անկախության երաշխավորը, զինված ուժերի գերագույն հրամանատարը, ով ներկայացնում է Վրաստանին արտաքին հարաբերություններում։ 2018 թվականին տեղի ունեցած նախագահական ընտրությունները իրենց տեսակով վերջինն էին Վրաստանի պատմության մեջ։ Հաջորդ նախագահական ընտրությունները, որոնք տեղի կունենան 2023 թվականին, այլևս չեն լինի ուղիղ ընտրություններ։ Այսինքն երկրի նախագահային 5 տարի ժամկետով կընտրի ոչ թե ժողովուրդը, այլ այսպես կոչված ընտրական կոլեգիան։ Ինչ է ընտրական կոլեգիան և ինչ կազմ ունի այն։ Ընտրական կոլեգիան կազմվելու է 300 հոգուց, որի մեջ մտնելու են խորհրդարանի բոլոր անդամները, Աբխազիայի և Աջարիայի ինքնավար հանրապետությունների գերագույն ներկայացուցիչական մարմինների բոլոր անդամները և տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներ, որոնց քանակը կորոշի կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Ինչպես թելադրում է համանդրությունը, Վրաստանի նախագահ կարող է ընտրվել ընտրական իրավունք ունեցող Վրաստանի քաղաքացին, ով նվազագույնը 40 տարեկան է և գոնե 15 տարի ապրել է Վրաստանում։ Միևնույն անձը Վրաստանի նախագահ կարող է ընտրվել միայն 2 անգամ։ Այժմ խոսենք նախագահի հիմնական իրավասությունների մասին։ Ինչպես նշեցինք, Վրաստանի նախագահը երկրին ներկայացնում է արտաքին հարաբերություններում, կառավարության համաձայնությամբ վարում բանակցություններ այլ երկրների և միջազգային կազմակերպությունների հետ, կնքում միջազգային պայմանագրեր, կառավարության առաջարկով նշանակում դեսպանների և դիվանագիտական ներկայացուցիչների, խորհրդարանի կողմից կառավարության կազմին վստահություն հայտնելուց 2 օրվա ընթացքում նշանակում Վրաստանի վարչապետին։ Համանդրությամբ նախատեսված կարգով ստորագրում և հրապարակում է խորհրդարանի կողմից ընդունված օրենքը, ինչպես նաև իրավասու է վետո կիրառել ընդունված օրենքի նկատմամբ։ Օրենքով սահմանված կարգով կարող է ցրել խորհրդարանը։ Երկրի պաշտպանության և անվտանգության առումով նախագահ իրավասու է վարչապետի առաջարկով երկրում ստեղծված պատերազմական իրավիճակի, զանգվածային անկարգությունների, զինված հեղաշրջման, ահաբեկչական գործողությունների և բնական աղետների դեպքում երկրում հայտարարել արտակարգ դրություն։ Ինչ վերաբերում է այլ իրավասությունների, Վրաստանի նախագահը որոշում է քաղաքացիության հարցերը, շնորհում պետական պարգևներ և կոչումներ, ինչպես նաև ներում շնորհում դատապարտյալներին։ Նախագահի կողմից համանդրության խախտման, հակապետական գործողությունների կամ այլ հանցանքների դեպքում խորհրդարանն իրավունք ունի իմպիչմենտի կարգով դատարացնել նախագահի լիազորությունները։ Կարևորի մասին խոսեց Հարություն Մալխասյանը, կհանդիպենք մեկ շաբաթից։